Իսկ Ռուսաստանի հետ դրական կողմերը մեր հարաբերությունները կարող եք նշել։ Գիտեք, եթե նախ մենք նայեք, տնտեսական կողմով մենք բոլորս այսօր գիտենք մեր 90% եւ հաց, հատիկ, շաքարավազ, եւ գազ, եւ վառելիք մենք ստանում ենք Ռուսաստանից։ Մենք չունենք ոչ մի տեղից։ Եթե մենք ուզում ենք ամեն ինչից զրկվենք այս պարագայում, ինչի համար վատացնենք։ Կներես, եթե ես քեզ վիրավորեմ, դու ինձ հարգելու ես։ Ոչ։ Եկեք փաստերով խոսենք։ Եթե մենք սկսում ենք մի պետությանը քարկոծել, պետք չի մենք այդ պետությունից սպասենք ինչ որ մեր համար շատ լավ բան։ Ի սկզբանե ամեն ինչ արեցին։ Ներխուժեցին մեր տարածք, սա ասեց ես դիմել եմ, Ռուսաստանն ասեց ոչ, չեք դիմել։ Դիմել եք, մենք ձեզ օգնություն առաջարկել ենք, դուք հրաժարվել եք, ասել եք նորմալ է։ Եթե նա մեր տարածքները հանձնում է, եթե նա չի ուզում Ռուսաստանի աջակցությունը, զորով գա օգնի։